Աշխարհի, Եվրոպայի և Օլիմպիական չեմպիոններն ու մրցանակակիրները բացօթյա մարզումներն անցկացնում են Մայր Հայաստան հուշահամալիրի հարակից տարածքում։ Հուշատակտիկական վարժություններից հետո մարզիչների առաջադրանքով անցնում են պայմանական մրցակցի հետ հնարքների կատարման և ճիշտ պաշտպանվելու տեխնիկան կատարելագործելուն։ Ընդհանուր պարապմունքները անցնում են մարզիչների օգնությամբ շատ լավ, որ մեկս ինչ թերություն սխալներ ունի գորգի վրա, աշխատում ենք մեր սխալների վրա։ Ամեն մրցումներից հետո թեկուզ դառնաս չեմպիոն, ունես սխալ, դրա համար պետք է լավ հետևես մրցումներից հետո քո գոտե մարտերին ու մարզիչներից խորհուրդներ ընդունես ու աշխատես նրանց հետ չդկելու սխալները ու ավելի լավ մասնակցելու հաջորդ մրցաշարին չկրկնելով սխալները նախորդ։ Գյումրի քաղաքը սպորտային քաղաք է, գիտեք, այստեղից մեր օլիմպիական չեմպիոնները բոլորը Գյումրի քաղաքից են և ինչու՞ չէ, որ նպաստում է այս կլիմայական պայմանները, նպաստում են միջների բարձր պատրաստականությանը։ Մաքսիմում վերջի 30-ն է, դավայ, տեմ։ Հմբիշների մարզումներին մշտապես ներկա է հավաքականի բժիշկը, հետևում է մարզիկներին, բժշկական պայուսակում են առաջին բուժօգնության համար նախատեսված դեղորայքն ու բժշկական պարագաները։ Ստեղ սարեսնող տեղերն են, յոդն է, պերեգիսը, կլեով յոդն է, սնակալենիներն են, ուսենք տակասնող և սարեսնող կելերը, որը առաջին անհրաժեշտության դեպքում մարզիկներին օգնություն ենք ցույց տալիս։ Ըմբշամարտում մարզիկները վնասվածքներ հաճախ են ստանում, հավաքականի կազմում տղաներից մի քանիսն այժմ մարզումներին մասնակցում են վնասվածքներով։ Ճիշտ է, խանգարող կան վնասվածքներ, բայց տղաները հաղթահարում են այդ վնասվածքները և այդ վնասվածքներով էլ են պարաբում, որպեսզի կարողանան մրցումների ժամանակ դիմանալ։ Բացօթյա մարզումներից հետո ըմբիշները շարունակում են պարապել մարզադահլիճում, գորգային վարժությունների ընթացքում հիմնականում ուշադրություն են դարձնում տեխնիկական և տակտիկական հնարքներին։ Ըստ այդ փուլերի գորգային աշխատանքի ժամանակ պիտի լինի և դիմացկականություն և տեխնիկա-տակտիկական մշակումներ հնարքների և այսինքն հոգնած վիճակում նաև հասնել այն պահին, որ կարողանա հոգնած մարդը իր տեխնիկան ցույց տալ։ Եվ պաշտպանություն ենք աշխատում, այսօր շատ կարևոր է մեր հնարոմյական ըմբշամարդում տակի դիրքից, այսինքն պարտեր վիճակում տակից կարողանալ 100%-անոց պաշտպանություն ապահովել։ Այդ դրա վրա ենք աշխատում հիմնականում։ Ստեղ կարողանում ենք բոլոր մեր ուժը, ձանքը դնել, որ կարողանանք մինչև մեր ընկերներին որ աշխարհը մասնակցելու իան բոլորիս մեկս մյուսին օգնում ենք, որ լավ մասնակցենք աշխարհի առաջնությանը։ Ազգային հավաքականի տիտղոսակիր ըմբիշներ Արթուր Ալեքսանյանի, Կարապետ Չալյանի և Մալխաս Ամոյանի հետ են մարզվում ըմբշամարտում նոր հաջողությունների հասած մարզիկները, որոնք ևս Հայաստանը ներկայացրել են միջազգային հարթակներում։ Չեմպիոն չհրճակվելու խանգարեց պարտերից ինչ-որ չափով սխալ աշխատելես, որ պետք է շանս չտաս քո վրայից աշխատողին, որ կարողանա հնարք կատարել, դու իրանից շատ պետք է աշխատես։ Հիմա փորձում ենք ամեն ինչ շտկենք, հուսով եմ լավ կլինի։ Արդեն 10 տարի է մասնակցում ենք մեծահասակների, Եվրոպայի և աշխարհի առաջնությանը։ Մեզ չենք գերակնահատում, բայց մեր փորձը ավելի շատ է իրենցից, որքան կարող ենք իրենց օգնում ենք մեր փորձով։ Ազգային հավաքականը պատրաստվում է աշնանը կայանալիք աշխարհի առաջնությանը։ Գյումրիում ուսումնամարզական հավաքներից հետո տղաները կմասնակցեն ևս երկու հավաքների, որից հետո արդեն կհստակեցվի աշխարհի առաջնությանը մասնակից ըմբիշների կազմը։ Այս տարի Հայաստանը կփորձի ներկայացուցիչներ ունենալ բոլոր քաշային կարգերում, ինչից կախված կլինի ազգային հավաքականի վարկանիշը մասնակից երկրների կազմում։ Ալեքսան Սարգսյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն 3